Բարև ձեզ, այսօր պատրաստելու եմ շատ համեղ ելակի ջեմ։ Եվ այսպիսով սկսեցինք, մոտավորապես 2 կիլոգրամ ելակ, լավ լվանալ սառը հոսող ջրի տակ և լվանալուց հետո միայն նոր հեռացնել պոչերը, կտրել մեջտեղից, որպեսի հետո բլենդերով հարել։ Ելակից մի փոքր մաս առանձնացնում ենք, որպեսի այն հետո մանրացնենք և ավելացնենք արդեն իսկ բլենդեր եղած ելակի մեջ։ Ահա ստանում ենք այսպիսի խյուս և 1 կիլոգրամ ելակի համար ես օգտագործում եմ 700 գրամ շաքարավազ։ Ինչպես արդեն իսկ ասեցի, մի փոքր մաս մանրացնում ենք, լցնում ենք, որպեսի եփելուց հետո այդ կտորները ավելի գեղեցիկ տեսք են տալիս և երևում է, որ այն ելակի ջեմ է։ Իհարկե դա ըստ ցանկությամբ։ Եփում ենք մարմանդ կրակի վրա և երբ որ արդեն զանգվածը մի քիչ խտանում է, առաջացած փրփուրը անպայման հեռացնում ենք։ Երբ զգում ենք արդեն բավականաչափ զանգվածը խտացել է, ավելացնում ենք կիտրոնի հյութ։ Ես ավելացրել եմ 1/2 կիտրոնի հյութ։ Լավ խառնում ենք և շարնակում ենք եփել մարմանդ կրակի վրա։ Հասկանալու համար ջեմը արդյոք պատրաստ է թե ոչ, մի կտա լցնում եմ ափսեի մեջ, թողնում եմ մի փոքր սառի, այնուհետև գիծ եմ անում մեջտեղ, եթե այդ գիծը չի փակվում, այն պատրաստ է։ Այնուհետև տաք վիճակում լցնում եմ արդեն իսկ լավ լվացած բանկաների մեջ և փակում։ Շատ համեղ ջեմ է ստացվում, անպայման փորձեք և այն վայելեք 1 բաժակ թեյով, հացով և կարաքով։ Անպայման փորձեք, որովհետև հետո պատրաստելու եմ ռուլետ, ես օգտագործելու եմ այս ջեմը, ելակի ջեմով ռուլետ։ Շնորհակալություն դիտելու համար, բարի ախորժակ։